Եղբայրը մարգարեանում է։ Այստեղ այսօր առավոտյան, զավակներ իմ, իմ հոգով, հավաքվեք այսօր առավոտյան միասին իմ տարածված թևերի ներքո, զավակներ իմ, քանզի ես ցանկանում եմ այսօր կերակրել ձեզ, կատարել իմ մեծ խոստումը, որը տվել եմ քեզ, ժողովուրդ իմ, որ դուրս եկաք անհավատների միջից և եկաք իմ հօդի պաշտպանության ներքո, որպեսզի ես կարողանամ գալ ձեզ մոտ, զավակներ իմ, այսօր առավոտյան իմ մարգարեի միջոցով, ով պատրաստ է այսօր առավոտյան ձեր ուշադրությունը հրավիրել իմ հավատքի պատգամին և իմ զորության ազատագրմանը, քանզի իմ զորությունը ողջ հավատքի զորությունն է։ Նայեք ինձ այսօր առավոտյան, զավակներ իմ, և անվերապահորեն լսեք իմ մարգարեին, ով կքարոզի իմ խոսքը մաքրությամբ և ողջ զորությամբ, քանզի ես տվել եմ նրան իմ պարգևը գերբնական առատությամբ, և դուք, իմ զավակներ, որոնց ցանկանում եմ օրհնել և զատել աշխարհից այնքան, որքան դուք երբևէ զատված չեք եղել, արդ նայեք ինձ այսօր առավոտյան, զավակներ իմ, ընդունեք ինձ, և ես կընդունեմ ձեզ ինձ մոտ։ Եկեք ինձ մոտ, զավակներ իմ, որպեսզի ես կարողանամ իջնել և բնակվել ձեր մեջ և լցնել ձեզ այնպես, ինչպես խոստացել եմ իմ բոլոր փրկվածներին։ Մոտեցեք ինձ, զավակներ իմ, երկյուղածությամբ, և թող շնորհն առաջնորդի ձեզ, և ես ձեզ չեմ հուսահատեցնի, և անսացեք իմ հոգու ձայնին։ Շնորհակալ եմ քեզ, Աստված։